Հաջորդը անվտանգության խնդիրը։ Գեղարքունիքի մարզում եւ ընդհանրապես Սոտ Խոզնավար հատվածում ստեղծված իրադրության հետ կապված մենք մեր դիրքորոշումը ասել ենք։ Եվ առաջին արձանագրումը խնդիրը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով եւ միջազգային մեր գործընկերների ներգրավմամբ։ Այս օրերին մենք շատ ակտիվ համագործակցության եւ քննարկումների մեջ ենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, նրանք լայնորեն ներգրավված են եւ մենք ըստ էության քայլ-քայլ գնում ենք այդ խնդրի հանգուցալուծմանը։ Միևնույն ժամանակ մենք աշխատում ենք սերտորեն նաեւ միջազգային մեր այլ գործընկերների ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, որเปզի մենք այս հարցը լուծենք։ Բայց ոչ պետք է ընդհանուր առմամբ բացի միջազգային մեր հարաբերություններից մեր անվտանգության խնդիրները լուծեն մեր բանակի հզորացմամբ։ Մենք պետք է անցնենք պրոֆեսիոնալ բանակի։ Պայմանագրայինը պրոֆեսիոնալը չի։ Ճամբարագից էլ բազմաթիվ մարդիկ պայմանագրայիններ կան։ Նրանք ինչ են անում, նրանք գնում են 15 օր, 16 օր ծառայության մեջ են, մարտական հերթապահություն են անում, հետո հետ են գալիս, զբաղվում են, մեկը տաքսիա քշում, մեկը գյուղատնտեսությամբ զբաղվում, երրորդ ուրիշ բանով։ Մենք ասում ենք, որ ոչ, պետք է զինվորը լինի պրոֆեսիոնալ։ Ոնց որ ասենք, ենթադրենք, պատգամավորն է ամիսը 30 օր շուրջօրյա պատգամավորն է, ձեր զինվորը պետք է լինի զինվոր։ Բայց սրան համարում ենք ինչ պետք, որ ինքը ամբողջ օրը պետք է զբաղվի ոչ թե կենցաղով, այլ հարցերով, իր մարտական պատրաստակամություն բարձրացնելով, իր ռազմավարական, մարտավարական գիտելիքները եւ հմտությունը մեծացնելով։ Բայց սա անելու համար մենք պետք է աշխատավարձը բարձրացնենք լրջորեն։ Լրջորեն աշխատավարձը պիտի բարձրացնենք։ Դրա համար ի՞նչ է պետք։ Չէ, ոչ միայն աշխատավարձը, պշտական տեղակայման վայրերի վիճակը, զորանոցների վիճակը, ցենք զինամթերքի վիճակը, սրա համար ի՞նչ է պետք ժողովուրդ։ Սրա համար փող է պետք։ Որտեղից պետք է մենք փող ունենանք։ Մենք պետք է ստեղծենք այդ փողը։ Ո՞վ պիտի ստեղծի, մենք բոլորս միասին։ Հիմա դուք հարց կտաք, ճամբարակցին ո՞նց պետք է փող ստեղծի։ Կառավարությունը առաջարկ ունի։ Կառավարությունը վերջերս դեռ 2019 դա օրինակներից մեկն է։ 2019 թվականից մենք հիմնադրել ենք, ներդրել ենք օրինակ Խելացի անասնագորմերի ծրագիրը։ Ինչով է տարբերվում Խելացի անասնագորմերի ծրագիրը։ Նրանով, որ Խելացի անասնագորմում արտադրված կաթը օրինակ գինը չի գնում այդքան, այլ ասենք 190 աստիճան, 190 դրամի չի գնի։ Ինչու՞, որովհետև Խելացի անասնագորմերում կաթը 4 աստիճանի տակ կտրվում է հատուկ գործիքներով եւ հատուկ տարաներում պահվում է 4 աստիճան ջերմաստիճանի ներքո։ Հիմա որպես այս ամեն ինչը լինի, մենք ինչ ենք առաջարկում։ Մենք ասում ենք, սիրելի գյուղացիներ, եկեք դասընթաց անցեք, թե ոնց պետք է այդ գործը կազմակերպել։ Սերտիֆիկատ ստանալուց հետո ստացեք 15 միլիոն դրամ, վարկ 0% անտոկոս 12 ամիս արտոնյալ ժամկետով, եկեք կառուցեք ձեր Խելացի անասնագոմը։ Եվ դրանից հետո, երբ որ կգանք, մենք կհավաստենք, որ դուք Խելացի անասնագոմը հաստատված նախագծով կառուցել եք, մենք այդ 15 միլիոն դրամի 4.5 միլիոն դրամը, որը ձեզ տվել ենք 0% տոկոսադրույքով, կվերադարձնենք էլի ձեզ, այսինքն դրանով դուք կարող եք կամ գնալ վարկը մարել, կամ էլ կարող եք գնալ արդեն անասնագլխաքանակ ձեռք բերել այդ Խելացի անասնագոմում պահելու համար։ Սրան զուգահեռ մենք իրականացնում ենք տոհմային անասնաբուծության զարգացման ծրագիր, որտեղ գյուղացիներին էլի նույն պայմաններով օգնում ենք, որպեսզի գյուղացիները ձեռք բերեն տոհմային խոշոր եղջերավոր անասուններ։ Եվ հիմա այս տնտեսությունը աշխատելու պարագայում նաև ասում ենք, որ դրա արդյունքում վճարեք գոյացող հարկերը պետական բյուջե, վճարեք անշարժ գույքի հարկերը, տեղական հարկերը, որպեսզի դրա արդյունքում մենք աշխատենք եւ մեր ընդհանուր բյուջեն ձևավորենք, որպեսզի մեր երկրի կրթական, անվտանգային, առողջապահական եւ այլ կարիքները ապահովենք։ Էսա մեր ճանապարհը, մեր բոլոր հարցերի լուծումը աշխատանքն է։ Մեր աշխատանքի
արդյունավետ դարձնելու ճանապարհը կրթությունն է, եւ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Մենք ասում ենք առաջիկա տարիներին հանրապետությունում 500 մանկապարտեզ են կառուցելու, 300 դպրոց են կառուցելու, եւ առնելու ենք դա հանուն այս երեխաների, որ այս երեխաները պետության ջանքերի շնորհիվ, իրենց երկրի ջանքերի շնորհիվ ավելի լավ ապրեն, քան իրենց ծնողները, ավելի լավ միջավայրում ապրեն, քան իրենց ծնողները, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ մենք իրար հետ պետքա գնանք այս ճանապարհով, սիրելի ժողովուրդ, մենք պետքա ամեն ինչ անենք, որ մեր երկիրը հզորանա, առաջին հերթին տնտեսապես եւ ֆինանսապես, որովհետեւ տնտեսական եւ ֆինանսական հզորացման արդյունքում է, որ երկրի անվտանգության ապահովման հնարավորություններ ընդլայնում են, եւ այս օրակարգի համար դուք պետքա գնաք ընտրական տեղամասը, վերցնեք համար 3 քվեարթ հերթիկը եւ քվեարկեք ոչ այնքան մեր օգտին, որքան ձեր օգտին, որովհետեւ հիմա հարցը այն չի, թե ինչ կառավարություն կձևավորվի Հայաստանում, հարցը այն է, թե ով կլինի բարձրագույն իշխանությունը Հայաստանում, իսկ բարձրագույն իշխանությունը Հայաստանում հենց այսօր կա, եւ ընտրությունների արդյունքներով էլ պիտի մնա Հայաստանի քաղաքացին, այսինքն դուք այնպես որ գնացեք քվեարկեք ինքներդ ձեր օգտին, ձեր երեխաների ապագայի օգտին, ձեր հզորության օգտին, գնացեք քվեարկեք այն բանի օգտին, որ որևէ մեկը, դուք պետք է քաղաքական գնահատական տանք այն ուժերին, որ կանգնում են բարձր ամբիոններից, ժողովրդին անվանում են ժեղ, ընտրությունների արդյունքներով ցույց տվեք ով է ժեղը, եւ ազատվենք, եւ ազատվենք, այո, Հայաստանից պետք է հեռացվի գեղեցկուհի էլիտան, եւ պետք է ձևավորվի առաջնորդող էլիտան, ով որ օրգանական կապ ունի այս երեխաների հետ, ով պատասխանատու է զգում այս երեխաների ապագայի համար, եւ ես համոզված եմ, հունիսի 20-ին, հունիսի 21-ին դուք կկատարեք ճիշտ ընտրություն, եւ հաջորդ օրը կարձանագրեք, որ դուք հաղթել եք, հաղթել է ոչ բռնի, բայց փողպատյա ու ժողովրդական հեղափոխությունը, եւ բոլորիդ հունիսի 21-ին հրավիրում եմ Երևանի հանրապետության հրապարակ արձանագրելու ոչ բռնի, փողպատյա, ժողովրդական հեղափոխության, կամ ավելի ճիշտ Հայաստանի հանրապետության քաղաքացու եւ ժողովրդի հաղթանակը, եւ ուրեմն Հայաստանում ապագա կա։ Իրոքե, ես ասում եմ ապագա, դուք ասում եք կա ապագա, բայց քանի որ ես մենակ եմ ասում, դուք շատերով, բայց ես բարձրախոսով եմ ասում, իսկ դուք առանց բարձրախոսի, հետևաբար իմ ու ձեր ձայները պետք է բարձր լինի, հավասար լինի, եւ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորի, հպարտանում եմ բոլորով, եւ խոնարհվում եմ բոլորի տարը։ Թողածուրի կրիպ չանեն, այն հողի, որ հողի վրա աթոս կարողանալ դնել, աթոս, դիվարյան թարնեի, արուն վարճանեի, Ամեն օր այն մասն է, որ հաղամարտուկ ինչպես։
Սիմվոլ է։ 5 տարի պայմանագրային աշխատել։ Ասպանջի։ Ասիմամի դյութակ։ Բայց հապոգի հարգելու։ Բայց